Ասես, չասես, գրել ա ու քաշվել ա գալախ։ Թակ, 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 օքեյ։ Ողջույն հարգելի ժողովուրդ, սա ուղղակի արտահերթ թողարկում, որը վերաբերվում ա Երևանի քաղաքապետարանին։ Մինչև այսպես ես հիմա մի փոքր տեղեկություն եմ սպասում։ Ուրեմն այսօրվա թողարկման բուն նպատակը կարճամետրաժ գեղարվեստական ֆիլմ, կարճամետրաժ գեղարվեստական ֆիլմի ինչու՞ է կայանում։ Հանրային ձայն կուսակցությունը, ինչպես նաև հանրային ձայն փաստաբանական գրասենյակը դիմել էին Նուշիկյան ասոցիացիային, որպեսզի Երևան քաղաքում տեղադրվեն հանրային ձայն կուսակցության պաստառները։ Մենք պատվիրել էինք 2-3, եթե չեմ սխալվում, պաստառ, որ գնամ խփմ Թիտու Բերանով։ Նուշիկյան ասոցիացիան մեզ բացատրեց, որ դրա թույլտվությունը տալիս է քաղաքապետարանը քաղաքում գովաստ տեղադրելու համար։ Ինչևից է օրենք, ես օրենք։ Երևանի քաղաքապետին Ավինյանին և Երևանի քաղաքապետանի գովազդային բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարին գտնել բերար, բանը բայմիջալոց հանձնարարում եմ իտիմ աշխատակազմին, միատ գտեք ովա ժամանակավոր պաշտոնակատարը գովազների բաժնի պետի, դրա անուն ազգանուն սեր ընտանիքի աթաներ և այլն, հանեք ջրեր ես։ Նուշիկյան ասոցիացիան, մեն ամուսով հիմնակ ձեռնարկություն, երևի, բեկարել այդ ուղարկել ա քաղաքապետարան։ Սպասում ենք պատասխանին, եկերա պատասխան, ես ուզում եմ ընթերցել պատասխան, պատասխան եկել ա մերժումով, ասել են ոչ, մենք դեմ ենք քաղաքապետանը մերժումա, որ հանրային ձայն կուսակցության, կրկնում եմ, կուսակցության պաստառները փակցվեն Երևան քաղաքում։ Իսկ ինչով ա մերժել, ուզում եմ կարդամ ժողովուրդը լսի։ Ահա, այ մարդիկ ինչքան են ձանից բախում։ Ուրի հեսի տակ մեզ մերժել են 8-րդ հոդվածով, ես ընթերցում եմ 8-րդ հոդվածը, Ռուդիկ Կարապետյան, ահա, պետ մի ոպե, սա յա, օքեյ, just a moment, Ռուդիկ Կարապետյան, պետի ժամանակավոր պաշտոնակատար, Ռուդիկ Կարապետյանին բեներս, այդ պորնիկի տղուն, հիմիկվանի զգուշաստամ եմ, 18 պլուսա էրեխա, կնիկ, մնիկ, ետ հետեմից գնամ այն կոմ, որ հետո չասեն, էրեխեք են նայմ, էրեխեք են նկարեք մեկ օպտանեք ետ հետեմից։ Արիներս, բոզի տղա Արիներս, Ռուդիկ Կարապետյան, քթեք սրա դեմքը, դեպքը քթեք արգեք ընձիլը միատ։ Ինչա պատասխան է Ռուդիկ Կարապետյանը և Ավինյան Տիգրան։ Ես երբեք մեր չեմ քֆե, բայց ես ալնելու են բուրան սեռական բնույթի հայրենակներ, ուստի հղի կնանիկ, տղամարդիկ, երեխաներ, էկրանի դեմից գնացեք միան։ Հիմա կարդում ենք ուշադրութի։ Օֆ, գովազդի պատշաճությունը արգելվում է այն գովազդը, որում խախտվում է գովազդի պատշաճությունը, այն է, կարդում ենք, օրենքն են կարդում, վարկաբեկում է բարոյականության համընդհանուր և ազգային նորմերը։ Այսինքն հանրային ձայն, որ գրած ա, իմ դեմքը և Արտակ Կալստյանի դեմքը վարկաբեկում են ազգային նորմերը։ Բ. Պարունակում է ռասային, ազգությանը, մասնագիտությանը կամ սոցիալական ծագմանը, տարիքային խմբին կամ սեռային, լեզվին, կրոնական կամ այլ համոզմունքներին վերաբերվող վիրավորական արտահայտություններ, համեմատություններ և պատկերներ։ Սա երկրորդ կետն է։ Մոսոտենը մենք ռասային, ազգային և ինձնից հանդուրժող մարդ գոյություն չունի Հայաստանը։ Գ.
Ուղակի կամ անուղակի ձևով արատավորում կամ անհարգալից վերաբերմունք է արտահայտում պետական խորհրդանիշների ԳԵԲ դրոշ օգնեք դրամանիշ եւ այլ նկատմամբ։ Բացարձակապ չունի մերիտ։ Դ. Վարկաբեկում է իրավական եւ ֆիզիկական անձանց, ինչպես նաեւ արտադրական, առևտրային կամ այլ գործունեությունը, մասնագիտությունը, ապրանքատեսակը եւ այլն։ Հիմա Վարդան Ղուկասյանի դեմքն եւ Արտակ Գալստյանի դեմքն, ինչպես նաեւ հանրային ձայն գրելը նշանակում է մտնում այս հոդվածներից մեկի մեջ։ Հիմա ես ուզում եմ հատ-հատ իջնեմ այդ Ավինյան Երևանի քաղաքապետ լսում ես գլխիդ վերևը 23 սանտիմետրանոց կաչի խեռը պատտվում է քաղաքապետ։ Հիմա ես ուզում եմ հարց տամ, բայց եթե մենք հիմա կետ առ կետ իջնում ենք, ասեմ, Վարկաբեկում է, ինչա, Վարկաբեկում է բարոյականության համընդհանուր եւ ազգային նորմերը, хорошо։ Ուրեմն Երևան քաղաքում գործուն ունի հյուսիսային պողոտա։ Այդ հյուսիսային պողոտա, որ բարձրանում է սկապ չունի որ մասից, մեջտեղում տեղադրված է ձիվա գիշերային ակումբի գովազդը։ Լիֆերով ամեն ինչով տրուբեն գրկած։ Հիմա ես ուզում եմ հարց տամ, ինչ էր այս բոզի տղու անուն ազգանունը։ Ռուդիկ Կարապետյան։ Եթե Ռուդիկ Կարապետյանը ընտանիքի անդամներ ունի, խնդրում եմ ներս հրավիրել բոլորին։ Կնիկ, մայր, հայր եւ այլն, քրիստի կնաբեր։ Ռուդիկ Կարապետյան, դու ձիվա գիշերային ակումբը մտել ես, գովազդ ես թույլ տվել ստրիպտիզ կլուբի, դու այդ գովազդը, որ թույլ ես տվել, որ տեղադրել են, դա ազգային, հա, մամատ, պապատ, տատիտ, ձեր տան մեջ առանց տրուսիկ ու լիպչիկ ման են գալը, հա, դա ազգային, հա, որ ձեր տունը մարդ հա գալը, ներդ կնիկը տրուսիկը հանեմ քցեմ են, ծլոյ դեմեն տալեմ հյուրիքի դու բենի մեջ, հյուրն էլ փողը հանեմ կոխամա մորը ծծերի արանքը, բոզի տղա, դա ազգային, հա, որ ձեր տունը հյուրերը գալն են, ներդ շամպայնը լցեմա ծծերին դնեմա հյուրի բերանը, էդի կոչվեմա ազգային, բոզի տղա, ազգայինը, դա ձեր ազգայինը դա, հա, հա, ուրա, դեն ինչա գրել, բալականութին, աղջի, էսի գիտի ինչի բալականութինը, Ավինյան Տիգրանես տունը, որ մարդ հայեցը, որ թաղապետերը Ավինյանի նշանակած, քաղաքապետ ջոկը մեզ, ես արդեն ձեր տան հայացը ճոճանակով ճոճվում եմ, Ավինյանես տունը, որ մարդ հայեցը, Ավինյանի մերը չիրը դնմա պտկներին կոխմա հյուրի բերանը, էտա, Էդ ազգային, հա, ուրեմն ձիվա գիշերային ակումբը, որ ծլիկները բացում են կող, ուրեմն ինչքան պուս ծծող կա գնամա ձիվա, սաղին գովազդեն ասում են, եկեք դլո ծծեք, եթեմ են, շամպայնը լցեմա դլոյի մեջ, կողխմա հաճախորդի բերանը, ասել եմ նկարները սաղ պահել եմ ելևոր, ինչքան ձիվա մարդ մտնումա սաղին, Ուկը նկարը դնելու վրա գնա փոսածող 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 որ ազգը տենա ու շամպայնը դնեմ լսեմ կոխմա բենի մեջ էդի ազգայինա վճարովի պաստորեն ուրա ինչ է սա Կարապետյանը չես բոզի տղեն անդադա մորանեմ ոչմ կատաղությունից ես այդ անազգանունը այդ տա հա պաստորեն հանգելի հայ տղամարդիկ Եթե դուք նախ ձիվա փակվելա, ձիվա չկար, թե ասել են, ձիվա մորմաշ։ Ուրիշ նման գիշերային ակում գույցուն չունի։ Հանրային ձայն հաղորդաշարը մեծ սիրով հրավիրում է դլոյիստ, դլոյա տենջ, դլոյա մոլ, դլոյա զավր, դլոյա պաշտ եւ այլ դլոյական ռասայի պատկանող անձանց Սիրով հրավիրում ենք Երևանի քաղաքապետ, Երևանի քաղաքապետի տեղակալ Ավինյան եւ Ռուդիկ Կարապետյանին տուն։ Մեծ սիրով։ Բայց բացում են Ռուդիկ Կարապետյանին տնից։ Գտեք Ռուդիկ Կարապետյանի նկարը։ Ատանեկի անդամներով։ Այն քանի որ ձիվան փակա, մուտքը անվճար։
կարող եք այցելել, որ հեսա հացն հանեք, դրա հացն հանեք։ Միրոպ, միրոշք, միրոպ, միրոպ, ես ոնց որ ոչ շպտերն եմ, եմ հացն պիտի գետերով հնչի։ Միրոշք, ես ես ազեզի կշին եմ ազգային։ Դուք իմ եթերը նայում եք հիմա, ուրեմն ինձ անհապաղ բան պետք է Երևանի քաղաքապետի, քաղաքապետարանի գովազդի բաժնի պետքամբետի պաշտոնատար Ռուդի Կարապետյանի տան հասցեն։ Խնդրում եմ, եթե հնարավորը մաքսիմալ արագ, հանեք, ուղարկեք, մենք եթերի ժամանակ հրապարակենք, հա։ Հեսը կարդարարենք։ Սիրով հրավիրում ենք այդ մարդկանց տուն, որտեղ իրենց տան բոլոր անդամները մեծ սիրով ազգային Հայաստանի հայ ժողովրդի ազգային ոչով և բարեմաստություններով կընդունեն հայ տղամարդկանց, ոչ միայն տղամարդկանց, ովքեր ցանկանում են տեսնել հայկական ազգայինը, քանի որ Երևանի այդ տա քաղաքապետարանը գտնվում է Ռուդի Կարապետյան, որ ձիվա գիշերային ակումբը ներկայացնում է ազգայինը և թույլ է տվել վերջինիս գովազդը, հետևաբար ըստ տրամաբանության համապատասխան նորմերի, մեկ տեսեք հասկանամ, այս մարդիկ հայկական ազգայինը ընդունում են մերկ վիճակ, և քանի որ սիրեն մերկ վիճակ և ձիվան էլ փակի, համարյա չի գործըմ, մարդիկ վախենում են մտնեն, ոյտեք գիտեն, ով մտավեսան կամ դեմքը վիկսվավ, վրեն գրվելու է դեմքի վրա գլգլիստ ու տեղադրվելու է 200 հազարանով տելեգրամ կանալ, վերջ, հետիքով, ուստի հրավիրում ենք քաղաքապետ տիր այդ ռեկլամի բաժնի տուն ու Ավինյանենց տուն, Ավինյանի հասն էլ հանեք, Ավինյանենց տուն, Երևանի քաղաքապետ, ես մտնելու եմ դադարան, եթե 24 ժամվա ընթացքում Երևանի քաղաքապետարանի իրավաբանական վարչությունը բացած կերպով չուղարկեց համապատասխան գրություն Նուշուկյան ասոցիացիա և Գայի Պողոտա 2, որտեղ ոչ նշվելու է, որ այս բոզի տղեն, ով նման պաշտոնապահության մերժում է Գալստու, Կաստում, Կարմիր, Գալստու, Կաստում, Քիթու Բերան, հանրային ցայն, ասում է սա ազգային չի, այլ ես բոզի տղուն նայի, ստեղից նոր ամբողջովին հետևություն, որ գրասենյակի վրա հարձակումը ևս կազմակերպելն ասեմ, չէ, եկեղեցի կոչված բոզի տղերքը ես Կճոյանին առանձին եմ ծսցնելու, Կճոյան դուլը խաբար չես գոգլխի գալիքը, ահա, խնդրեն, Ագաթան Գեղոսի փողոց 730 թե 7, Ագաթան Գեղոսի փողոցի 7 բնակարան 30, Ավինյան, առաջին տեղում Ավինյան Տիգրան, Ավինյան Տիգրան Երևանի քաղաքապետի թեկնածու մեծ սիրով հրավիրում է ազգայինը սիրող մարդկանց գալ իրենց տուն, որտեղ տան բոլոր անդամները հաճելի կերպով կդիմավորեն ազգային տարազով, որ համապատասխանում է ձիվա գիշերային ակումբի տարազին, չոմ մարդ ռազիլա, այդպես կընդունեն բոլոր դեմիս գթոքան բոլոր թաղապետերը, ով որ նշանակել է Ավինյանը, սկսած Ավանից, վերցասած Շենգավիթից, սիրով հրավիրում ենք բոլոր թաղապետերին Ավինյանենց տուն, ազգային է տենալու, յակտես են ազգային հասկնում, ահա, կտեք դրա տան հասցեն, դրա այդ բոզի տղու, Կճոյան, ուրեմն ինձ մի քիչ բան տու ժամանակ դուտու, մի 24 ժամ, ոչ ավել, ես քեզ մերոնով ես տու մինետ անելու, բոզի տղա, տու մեկել են Արարատի բոզի տղեն, եթե դու Կճոյանը չեղա, եթե դու քո գավազանը մինչ է վաղը, չկոխեցիր Արարատի թեմի առաջնորդի որը, բենի չհանեցիր, մի հատ եղջուհի կա է, որին որ դու շատ ես սիրեմ, Կճոյան, հալը հիշի, հանական երկերա երկմ է տենց է տենց, բանիս պարզվեմա, մեր հոգևորական
կապնված ընել երկչու հետ։ Այդ դրա մենք վաղը կանդրադառնանք։ Ամենայն մանակրկիտությամբ երկչուհին աջակեց ու մասին ախոսքը։ Ոնց որ թե Աննա, սաղ տղերը Աննա են, էլ ազգանունը չեմ ասում։ Է դիտեց գնա, թոմնա գաղտի։ Իսկ ինչ վերաբերում է Ավինյան, ուրեմն քաղաքապետ։ Ես հասկանում եմ, որ սա կարող է սարկած լինի, որ կաչի խեռը գամտնի քո բեյնի մեջ։ Բայց կաչի խեռը հլա ճոճվում է, քո տան հայաթն։ Հլա հելուսամտիս նայի, տենմես, կախոցո, պիտոլ։ Առավոտ դեպի մտնելու է համապատասխան տեղը, եթե 24 ժամվա ընթացքում ես իրավաբանական վարչության կողմից չստացա համապատասխան գրությունը։ Ես ինչ ով այս բոզի տղության հեղինակ։ Այսինքն քաղաքական կուսակցությանը արգելվում է գովաստ։ Խնդրե Նիկոլյան Հայաստանում կուսակցության գովաստն արգելվում է, իրավունք չունեք կուսակցություն գովազդելու։ Քպն ունեք այն ձեռը, խեռը ձեռի մեջ։ Դա կա, Ռոբերտ Քոչարյան կա, Հայաստան դաշեին չի գիտեմ եվ, բայց հանրային ձայն կուսակության գովազդը արգելվում է, թույլ չեն տալ գովազդ։ Եվ բանը ու պրիտոմ, այդ քանից հետո մեզ էլ անվանում են ոչ ազգային ուտուկ։ Հայաստանի նախագահ կոչված բոզի տղեն, ես վաղն եմ դրան ծցնելու, հլա ասում ա թե ցեղասպանության թեման փակա, ու այդ քանից հետո բանը ես եմ, հլա կանեք, ես վաղը ձեր տուն ու տեղը ես կանեմ մոլ մեշ։ Ավինյանը քաղաքում ինչքան շինարարություն կա փողավեկալում 150 000 դոլարից մինչև 500 000 դոլար։ Աբազյան գլխավոր դատախազ, լսում եք։ Նույնիսկ դուք մեկին չեք կարողանում բռնել, ոչ մի կաշառքը տալուց։ Хорошо. Ես սա եի ուզում ասեի, իսկ ինգեր քաղաքապետ, եթե ոչ, հանրային ձայնը կմտնի դատարան։ Կմտնի դատարան եւ դատարանով կստիպի Երևանի քաղաքապետարանին անի այն, ինչ որ ինքը պիտի անի։ Իսկ միշտ դատարանի վճիր կայացվելը Ավինյան Տիգրանը կծսնի Ռուդիկեր, Կարապետյաներ, ինչեր դրան տանիքի նախարին, Կարապետյանը կծսնի Ավինյանի նախարին։ Կնիկ, մնիկ, մեր, հեր, քուր, աղբեր եւ այլն պարտադիր կերպով մեր ամեն հաղորդմանը։ Մենք հիմա նկարը չենք կարողանում գտնել, որովհետև Ռուդիկի նկարը չկա, ես դիմում եմ մեր աուդիտորիային, ով ճանաչում ա Երևանի քաղաքապետարանի գովազդի բաժնի պետ Ռուդիկ Կարապետյանին, որտեղ ա բնակվում Ռուդիկ Կարապետյանը, ինչացույ ա, կնիկ, ունի, չունի, ինչ սովորություններ ունի եւ այլն, կոռուպցիոն սխեմաներ, ցանկացած ինֆորմացիա Ռուդիկ Կարապետյանի վերաբերյալ մենք ընդունենք մեծ հաճույքով, բայց առաջինը ես խնդրում եմ մեզ ուղարկել Ռուդիկ Կարապետյանի լուսանկարը, ես ուզում եմ տենամ այդ բոզի տղուն, ինչպես նաեւ ամբողջ ընտանիքի անդամների լուսանկարները, ոնց որ ինձ ուղարկել էին Ձիվայի Ախրանի պետի ընտանիքի անդամների լուսանկարները, աղջիկեքի հետ նկարված, ասենք որ մենք նայում ենք որպես օրենք հարգելի ժողովուրդ, սուցինյորները կամ սուցինյորությանը սատարող մարդիկ որպես օրենք ունենում են աղջիկ կամ աղջիկներ։ Նայեք Ձիվայի Ախրանի պետը, ով որ ակտիվ ծրումա նարկոտիկ, իա աղբորքը որ երեխեքի հետ միասին եղնիկի շենքի տակը, ու շնգավիտի քաղմասը հլա ձեն չի հանում, ես հլա սուս սպասում եմ, ես ընտենամ շնգավիտի քաղմասը դրանց փաստով կանալու է բռնի, թե ոչ, եթե ոչ ես Միլպետին եմ մցնելու համապատասխան տեղ։ Եվ այդ մարդը, եւ այդ մարդիկ, այդ Ձիվայի, այդ բոզի տղեկի հավակացուն, ով ունի երեխեք, աղջիկ, ամենավերջի ձևով ներգրավված են դրանք տրաֆիկինգի մեջ, մինչև հիմա ոստիկանությունը դրանով ոչ մի բան չարել, տրաֆիկ ուլմյատել գովազդում են Երևանյան փողոցներով եւ Facebook-երով, ու մեկը չկա ասի բոզի տղա, դու էլ աղջիկ ունես, իսկ եթե քո աղջկան մեկը հանի տրուբա ու ասի դե պարի ու փողնել կողի
Սալոյի արանքը, որովհետև տրուսիկ չկա, սեռական շորթերի մեջ մտցնեն։ Դա նորմալ է։ Ոչ։ Ու այս հինարքի գովազդը արվում է, դա ազգային է։ Ձիվայի գործելավ ոչը ազգային, Օսմանյան կայսրությունում Երևանի քաղաքապետի նախնիները, չգիտեմ, բայց Ավինյանի նախնիները եւ Գովազդի բաժնի նախնիները տատուտատերը Օսմանյան կայսրության բարդելներում ամենայն հավանականությամբ այդ ձև են ներկայացրել հայկական ազգայինը։ Ծծերը բացել են, թուրք յանիչարները ատեղից կաթ են խմել։ Դոմփել են, դրա համար էլ այսպես թուրք բոզի տղեկ են ծնվել ու հիմա էլ ասում են թե ցեղասպանության հարցն էլ փագում ենք։ Չկա ցեղասպանություն։ Վահան Խաչատուրյանը, ինչ բոզի տղա է, որ հայտարարությունն արել է, ես ով լրիվ, ես դրա վաղը պիտի տարադառնամ։ Ու սրանք, խնդրեմ։ Օսմանյան կայսրությունը սկսած են ծսրե Ավինյանի ցեղն ու կրոնը եւ այլն։ Այն բաներ կան, այն դևրիչներով ֆռում են։ Այդ դևրիչներով հանդերձ Ավինյանի գենոֆոնդը ու այդ կրուդի կարապետյանի բոզի տղայա, հլը գալը մը ընդիս դամար ասում են ձիվան ազգայինա, ծծեր բացել, սեռական շրթեր ցույց տալ, բայց հանրային ձայն գրելը ազգային չի։ Բաժանստի։ Լսեմ ես քաղաքապետ, դու հիմա ազգում ես, ես հազիվ եմ ինձ զսպան, որ չեմ մտնում ձեր տուն։ Պրոստը դրան դեմը կայնած, ռուսկի հետ խաղում եմ, սենց կալ, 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 մատով։ Կանչում ես Ռուդիկին կաբինետ ու դու ես ծծանամ տուն ու տեղը, եթե չէ ես քո։ Առավոտյան էր գրությունը, գայ պողոտա երկու զգա, զանգովա, ինչովա չգիտեմ։ Ալ, լուսանը կարի եկի, մի ռուբ։ Կայնեք։ Խտրեմ, խտրեմ, բոզի տղա, հլը սրա դեմքը նայեք, ոնց որ խերով դրել են մամայի բենի մեջ, հեսա դրեմ տնեք, ալ, խտրեմ, եկա, հլը դեմքը նայեք, հլը, հլը, բոզի տղու դեմքը նայեք, դեք տելեգրամյատ, ես սա, ես ուղարկեցի, հլը ստե նայեք, Նայեմ ես քիթ ու բենին, ակնհայտ երևում է, որ խեռով ծեծակեր է, էսի հայի դեմք է, էս ազգայի, հլ էս բոզի տղու դեմքը նայեք, է միակ ուժը սկինոկա է, սեռական շրթերով նստել են մամայի բենին, հետո իրա, բոզի տղա, Ռուդի Կարապետյան, էսո, այս բոզի տղա, Ասմա դիվան ազգայինը, Վարդան Ղուկասյանի քիթ ու բերանը եւ Արտակ Գալստյանի ազգային չի։ Խնդրեմ, հարգելի ժողովուրդ, ազգովի սրա կնգանցը սնել։ Քթե կնոջ լուսանկարը։ Ես ասում եմ, ու հասեն, տվեք, որ ժողովուրդը գնա այս մարդը, հյուրասեն մարդը, այս մարդը ասում է, եկեք մեր տուն, ես ձեզ ազգայինը ցույց տամ։ Մեկ իրավուկ ունենք մեր ժանու քրիստիկ, ոչ, մեր սիրով հանրային ձայն հաղորդաշարը հայտարարեմ, որ այս անձնավորությունը հրավիրում է բոլորին, Կարապետյան Ռուդիկ Հենրիկի 83 թիվ, Երևան Նորնոք, Վիլնուսի փողոց 85 բնակարան 9, Վիլնուսը դնի մամայի բենի մեջ դառնա Լիտվա, խտրը, Վիլնուսի փողոց 85 բնակարան 9, հայկական ազգայինը նախընտրող մարդիկ կարող են այցելել այս մարդու տուն, տեսնելով ինչպիսին է եղել Օսմանյան կայսրությունից բռնած հայկական ազգային տարազը, չպ չպլախ, կտրեմ, էտ է խոմ ես չեմ ասեմ, համազայն 8-րդ հոդվածի, գեղեցիկ երբով ասեմ,
ազգային ծիվանել ազգային ա մենք ոչ որովհետև մենք շորերով ենք ծիվան տգլոլա որովհետև մենք կուսակցություն ենք ծիվան ստրիպտիզ կլուբա դա է Հայաստանի ազգայինը հասկացաք եւս մեկ անգամ Քաղաքապետ, եթե սրա դեմքը, տենում ես դեմք այս մասերը, դու հիմա քո սեռական օրգաններով չես դասել, չես կանչել քո կաբինետ, ես չգիտեմ քո խեռի զորությունը, եթե քո խեռը այդքան անզոր է, զանգում ես կաչին, ղափան, զանգի քո ղափանի կպականներին, ասա Առաքելան, Արմենին, քթեք, վրաս ղրգեք Երևան. Փողը տալիս եք, բենզինը լցում եք, կաչը գալու է։ Կաչին բերում ես կաբինետ, կաչի ջեբն էլ $1000 փող ես մցնում, որ կաչը իր խեռով սրա դեմքը դզի։ Եթե ոչ, ուրեմն սա հայկական ազգային ոչով վաղը եթերին 21:30 կամ 22:00 չգիտեմ ֆուտբոլի ժամը երբալնելու գալու է ձեր տուն։ Պայմանավորվանք, ահա։ Այսքանը, շնորհակալություն, հաջողություն։ Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում տեղի կունենա հանդիպում ճաշկերույթ Վարդան Ղուկասյանի հետ։ Սիրով հրավիրում ենք այդ մարդկանց, ովքեր ցանկանում են ներկա գտնվել բարեգործական ճաշկերույթին Վարդան Ղուկասյանի հետ, որի տոմսը արժե $500, որի մի մասը, այսինքն $250 գնալու է աջակցություն հանրային զայն հաղորդաշարին։ Տոմսերը կարող եք ձեռք բերել hanrainzayn.yahoo.com կայքի միջոցով, ուղարկելով անձը հաստատող փաստաթուղթ, կոնկրետ այն անձով պետք է ներկայանա, և հեռախոսահամարը։ Ծանոթանալով անձի հետ, ասիկան տեսնելով, համոզվելով, որ տվյալ անձն է, մենք կուղարկենք QR կոդ տվյալ անձին, որի միջոցով կիրականացվի դրամական փոխանցումը $500 չափով։ Օրը եւ ժամը, այսինքն օրը ես ասել եմ դեկտեմբերի 14, միջոցառումը տեղի կունենա ժամը 18:00-ից հետո Կալիֆոռնիա նահանգում։ Նախապես ասեմ ծայրամասեր, մայրամասեր ինքը չի լինելու։ Տոմսը ձեռք բերողը հեռախոսի համարի միջոցով կստանա SMS հաղորդագրություն, որտեղ նշված կլինի ժամը եւ վայրը։ Այսօր այսքանը, շնորհակալություն, սիրով հրավիրում ենք Ամերիկայի հայրենիքը, հանդիպման Վարդան Ղուկասյանի հետ։ Այսօր այսքանը, հաջողություն։